Նոյեմբերի 7-ին Բաքվի դատարանը Լաչինի միջանցքից արևանգված Վագի Խաչատրյանին դատապարտեց 15 տարվա ազատազրկման։ Այս բاحին պաշտոնապես Ադրբեջանում անազատության մեջ պահվող հայերի թիվը 55-ն է։ Նրանք ունեն իրավական տարբեր ռեժիմներ։ Հիմնական խումբը ռազմագերիներն ու քաղաքացիական գերիներն են։ Մյուս խումբը քաղբանտարկյալները, քաղաքական նպատակով հետապնդման ենթարկվող քաղաքացիական անձինք։ Մեկ այլ խումբն են կազմում գերեվարման այն դեպքերը, որոնց Ադրբեջանը պաշտոնապես չի ընդ այդ փաստերը հերքում են իշխանությունների կողմից եւ նրանք ըստ էության այս պահին ունեն բռնի անհետացածի կ արխավիճակ եւ դրանց քանակը բավականին մեծ է շուրջ 80 դեպք մեր կազմակերպությունը կարողացել է հիմնավորել բայց մենք չենք ծածարում որ այդ դեպքերի քանակը ավելին դինի Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանի կարծիքով Ղազախանն իր քայլերով փորձում է լեգիտիմացնել իր կեղծ քաղաքական թեզերը։ Պատերազմից հետո հատկապես բնդելով թե Արցախը terroristական կազմակերպություն է։ Խոշտանգման սпарնալիքի եւ խոշտանգման ներքո կյանքի համար վտանգավոր նաեւ իրավիճակն ստեղծելով մարդկանցից կօգզում են ականաիտի չէ ծուսմունքներ, հետագայում այդ ամենը օգտագործելու են ասելու թե այ տեսեք մենք ապացուցեցինք որ տերորիստական կազմակերպություն էր սրանք terrorizm-ի ֆինանսավորողներ են եւ այլն Քաթոյանը հավելում է, այս կերպ Ադրբեջանը փորձում է նաև մաքրվել պատերազմական հանցագործություններից, ինչպես նաև հիմքեր նախապատրաստում Հայաստանի նկատմամբ ագրեսիայի համար։ Միայն քաղաքական եւ իրավական բղավածիչների զուգակցմամբ է հնարավոր լուծել այս խնդիրը, քանի որ չկա որ որ որևէ միջազգային մեխանիզմ, ստուգելու այն ամբողջ գործընթացը, որն իրականացնում է Ադրբեջանը։ Եվ իրավական հարցերով ստացվում է ամենից այսպես գնում է դեպի փակուղի, որովհետեւ Ադրբեջանը արհամարում է այդ միջազգային չափանիշները։ Հիմա այս հարցը երբեք չպետք է իchnի հայաստանի հանրապետության արտաքին քաղաքականության որևէ հավթակից։ Եվ սա պետք է ուղիղ կապվի ոչ միայն մեր գերիների մարդկանց արևանգվածների այնտեղից ազատ արձակվելու հետ, ինչը չափազանց կարևոր է, չէ՞, բայց նաև սա պետք է կապվի հայաստանի անվտանգության սپارնալիկների հետ։ Թեև իրավապաշտպան Սիրանուր Սահակյանի կարծիքով էլ իրավական հստակ մեխանիզմներ ու գործիքներ կան, որոնց գործածությունը կախվածության մեջ է աշխարհակաղակականությունից, բայց նա մարտահրավերական խնդիրների քաղաքականացման մոտեցումը չի կիսում։ Ըստ նրա, որևէ կերպ ռադմագերիների վերադարձի խնդիրը չպետք է կախված լիներ քաղաքական պահանջների բավարարումից, օրինակ՝ ականապատ դաշտերի քարտեզների փոխանակում եւ այլն։ Հիմա այս հարցի փոխկապակցվածությունն է, որ հասունացրել է մի վիճակ, որ Ադրբեջանը արդեն որոշ պատաններ է պահում ռազմագերիներին, եւ քանի դեռ հայկական կողմը դրական տեղաշարժ չի ապահովել քաղաքական օրակարգում, այս անձին ազատ չեն արձակվում։ Հայաստանի Մարթոյի ավունքների աշտպան Անահիտ Մանասյանը վստահեցնում է, որ პარբերաբար հաղորդակցվում է պետական մարմինների հետ։ Բարձրացան ու եւ կարեւորում այս խնդրին անդրադառձը։ Գոհ եք այդ ժանկերից, թե՞ չէ։ Չեմ կարող բնականաբար ամբողջական գնահատական դրան տալ, բայց կարող եմ վստահ հասել, որ ես ինքս անընդհատ եմ խնդիրը բարձրացնում պայտական մարմինների արչիվ, եւ նաեւ պատասխան ստանում եմ այն ուղցամ, որ խնդիրը այո, աշացության կենտրոնում է բարձրաձայնվում, բայց ես ուզում եմ հաтуք ընդգծել, որ այ այն արձականքը, որը կամ միջազգային հանրության կողմից եւ միջազգային դերակատարների կողմից։ Իհարկե գույցուն ունի, ես չեմ կարող ասալ, որ ընդհանրապես գույցուն չունի, երբ բարձրացնում ես նշված ֆխնտիրը որևէ մեկը չի խոսում դրա մասին կամ փոքրինչ այլ տրամաբանությամբ է խոսում ֆխնտի մասին, բայց փաստը մնում է փաստ, որ ֆխնտիրը առ այսօր լուծված չէ։ Չնայած իրավապաշտպանների ջանքերին եւ միջազգային ատյաններում հարցի բարձրացանմանը ռազմագերիների վերադարձի հարցը հանրային լայն դիսկուրսի մաս չի կազմում եւ հարյուրավոր հայեր շարունակում են դառնալ բեմականացված տվյալարությունների զոհ եւ մնալ Բաքվի բանտերում։